Աղջիկներ ջան, մի հատ արագ ու կարճ հաղորդագրություն բոլորիդ համար, ուզում էի ուղղակի տեղյակ պահել, որ այս վիդեոն նկարվել է ընդամենը 4 օր առաջ, երբ նոր լրացել էր ալիքի 2000 բաժանորդը, ու ես նույնիսկ պատկերացում չէի կարող ունենալ, որ ընդամենը 4 օրում այդ թիվը կկրկնապատկվեր, դա է պատճառը, որ այսօրվա վիդեոյում մենք նշում ենք ալիքի 2000 բաժանորդ ունենալու փաստը. Բարև սիրելիներս, ներողություն եմ խնդրում այս ահավոր վատ որակի լույսի համար, բայց մեքենայի միջից եմ խոսում, որովհետև դրսում անձրև է գալիս, իսկ մենք կանգնած ենք ռեստորանի դիմաց, ասեցի միա ձեզ ողջունեմ, նոր մտնեմ ներս, այսօր ամուսինս ինձ հրավիրել է ռեստորան, հունական, չէ, հնդկական ռեստորան, որպիսի նշենք իմ ալիքի 2000 բաժանորդ ունենալու փաստը, ուրեմն, երբ որ առաջին 1000 բաժանորդը լրացավ, ես անկեղծ ասած չէի սպասում, որ այդքան արագ կլրանար ու ոչինչ չէի պլանավորել ու այնքան ամաչեցի, որ 1000 բաժանորդ ունեցավ ալիքը ու ես ոչինչ չարեցի այդ առիթով, մի խոսքով երեկ տենց երեկոյան նստած խոսում էինք, ասեցի 1000 բաժանորդը լրացավ կատակով, ինձ մի նվեր չարեցիր, բայց իրականում մեր ընտանիքում ոնց որ արդեն այդպես է դրվածքը, ոչ թե դրվածքը, այլ այնպես է միշտ պատահում, որ մենք առիթների իրար որպես այդպիսի նվերներ չենք նվիրում, այսինքն ինքը կարող է իմ ծնունդին ինձ նվեր չանի կամ ես իր ծնունդին, բայց ծնունդից օրինակ 5 օր առաջ կարող է շատ մեծ նվեր անի ինձ ու ծնունդից 10 օր հետո, դրա համար ինքը առանց առիթի ինձ այնքան բաներ է նվիրում, որ ես արդեն առիթներին չեմ կենտրոնանում նվերի վրա, ու տենց ասեց լավ, ինչ ես ուզում քեզ նվիրեմ, ասեցի ոչ մի բան, արի սպասենք մի քանի մի որոշ ժամանակ հետո, ասեցի 2000 բաժանորդը կլրանա, մի բան կանես, ասեց լավ, հրավիրում եմ ռեստորան, ու երեկոյան մեկ էլ արդեն պատրաստվում էին քնելու, մտա տեսա 2000 լրացել է, ու տենց որոշեցինք այսօր գանք, մերոնք արդեն իջան գնացին, որովհետև սեղան էին պատվիրել, արդեն ժամն է լուշ էր, դրսում էլ անձրև է գալիս, դրա համար ես ասեցի այստեղ ձեզ ողջունեմ, նոր մտնեմ ներս, նախորոք ասում եմ, որ ես իմինչ ճոխ ռեստորան չպատկերացնեք, որտեղ այստեղ Հայաստանի նման ճոխ ռեստորաններ որպես այդպիսին չկան, այստեղ ամեն ինչ ավելի հասարակի մեջ է, ու առաջի անգամ, որ նոր ենք եկել, ու մեզ հրավիրեցին մի քանի օր հետո չինական ռեստորան, տենց ես ու ամուսինս պատրաստվել ենք, ռեստորան են գնում, գնացինք մտանք, սենց նայեցինք իրար զարմացած, ասինք էսա ձեր ռեստորանը, ոնց որ էջ միածնի չգիտեմ, շաուրմայանոց, ոչ մի բանով չի տարբերվում, ոչ տենց ճոխ իրակահույքով, ոչ չգիտեմ ձևավորման, ոչ մի բանով, սա դեռ համեմատաբար ստեղելի ենք եղել մի քանի անգամ, ստեղ սեղանաթորները տենց ճոխ են ստեղի համեմատ, ես սենց կահույք ուրիշ ռեստորանում չեմ տեսել, մի խոսքով, եկել ենք հնդկական ռեստորան, տեսնենք ինչ կա չկա, ստեղ մի քանի անգամ եղել եմ, բայց ես ցույց չեմ տվել, այսօր քանի որ YouTube-ի հետ կապված էր, այդ առիթն էինք նշում, մտածեցի, որ ճիշտ կլինի, որ դուք էլ մասնակցեք, դուք էլ տեսնեք ինչ կա չկա, ու միասին մի լավ ժամանակ անցկացնենք, այդպես, անջատենք գնանք, գնացինք. Այս ռեստորան է մտնում, ասացինք. Այս լարը չէի տեսել, սամ շատ մար չի լինի, որովհետև տեսնում եմ բան ես նկարում, երեսիտ են այն բոլոր զարմացած, ես ունեմ դիմակ, որովհետև մուտքը դիմակովա, դնեմ ու մտնենք ներս, մուտքի մոտ դրված են անվճար դիմակներ ու ալկոգել, քանի որ մուտքը դիմակով է, բոլոր նրանց համար, ովքեր չեն ունենա, որպեսզի վերցնեն, դնեն ու նոր նստեն, միայն ուտելուց են թույլ տալիս անել. Տեսեք այստեղի կահույքը, բավականին ճոխ է այստեղի համեմատ, ու սենց բան որ եկանք առաջին անգամ զարմացել էինք, որովհետև չէինք տեսել, ձայնս լավ չի լսվի երևի թե, որովհետև դիմակով եմ. Այստեղ որ գալիս ենք, առաջինը բերում են այսենց լավաշիկներ, պանրով կամ առանց պանրի,
sunt ասած հորամանկություն են անում սրանով մի քիչ փորձում են կշտացնել որ հետո մի քիչ քիչ ուտեն մարդիկ Չես ասում բարև Ես ինչո Լավաշիկա Ես ինչո որեն սած Կարակ Վրան կարակա կսած սախպանրով է Ես մի հատ առանց կանեմ ուզեմ Դե հատ խմիչները դու ուզի մենք ծուլենք Ինչ ես խմելու Ես սոկիկա. Այդ սոկիկա։ Օրանջ սոկիկա։ Օրանջ սոկիկա, բայց դա օրանջի չի, գիտես, չէ՞։ Այս մյուսն է օրանջին է, այս է օրանջ։ Այս մեկը գազարի սոկիկա, ո՞րն ես ուզում։ Կերետ։ Կերետ, հա՞։ Այս էլ մենյու։ Ուրեմն, փոքրից օգտվելու համար Ես են գները, ցերը կարի 14.90, երեկոյան 20, գիտեմ թե ասենց վատ երևում 21. Խմիչքների համար պետք է վճարել առանց։ Ստացվում ենք ինչ խմենք։ Համով ես նավաշի դու սիրեցի։ Սատ համով Եկ տեսնենք ինչ կա ուտելու։ Վերցնում ենք ապսե ու սկսում ենք մի հատ կարտոֆիլ այս նորությունը ուղղակի փորձելու համար։ Այստեղ աղցանների տեսականի է, մեծ-մեծ սոխերով աղցան։ Սրանք ինձ այդքան էլ չեն հետաքրքրում, ճիշտն ասած։ Այստեղ Ստարյանի խմորի մեջ փաթաթած աղացած միս, այս վերևում գրված է։ Կարճ թե ինչ է, սա կարտոֆիլ է, ինչ-որ։ Սա ինչ է, պուասուն մասալա, այս ձուկ է, կարելի է փորձել։ Փոքրին կտոր։ Տեսնես ինչ ձուկ է։ Տեսքից ոնց որ թե կծուի է երևում։ Քանի որ հնդիկները սիրում են կծու ուտելիք, հիմնականում կծու է լինում, սա հավի միսը, սա ինչ չեմ ուզում, հավի տրցքա միսը, այստեղ սպանախը, այստեղ էլ հավի մասալայա, սա էլ տավարի, եկ ամեն մեկից մի քիչ փորձենք, որը որ շատ հավանեմ, նրանից կուտեմ, բրինձ, չենք ուզում, այստեղ աղացած միսա, չգիտեմ, այսրանց ես տանել չեմ կարողանում, ծովամթերք չեմ կարողանում ուտել, այստեղ էլ ինչ-որ էլի միսա, խաղցեր սոուսով, նուշով ու բոկոսի փաթիրներով, այդ քայլ այդքան չեմ սիրում, աղի ու խաղցրի համադրությունը, այս կարտոֆիլից կվերցնեմ, համով այրևում սա, Հավի միս շատ եմ սիրում, կարելի եմ մանավանդ հավի բուտ, նաև հավի բուտ վերցնում։ Այստեղ սրանի չեմ վերցնում, շատ եմ սիրում հավի թելիքներ, բայց կաշիովը ու մազերով դրա համար չեմ վերցնի։ Այստեղ կա համով մրգային սալատ, ճաղցան կանաչ ոլորով, այստեղ սոուսներ են և ձկով աղցան։ Իսկ այս մասում արդեն դեսերտն է, այստեղ կա պաղպաղակի սարնարան, որտեղից կարող ես կա ուզած պաղպաղակը լցնել, ինչքան ուզում ես և ուտել, ձմերուկ, ինչ-որ համով բաներ, տարբեր տեսակի, սրանք էլ պաղպաղակի ամանները։ Ոնց որ թե վերջ, այդքան էլ մեծ չի ռեստորանը ու տեսականին տեն շատ չի, ոնց որ ուրիշ ավելի մեծ ռեստորաններում, փորձեմ հետո կասեմ ինչպիսին էր։ Այլ չինչին անենք նոր խմենք դա, այլ չինչի։ Գալիս են վերցրածներից ոչ մի բան չկերա, բաց հարձակապես ոչ մի բան, որը կծու էր, որը դուրը չեկա, նկել եմ, որ բրինձ լցնեմ իրեն։ Հուսամ սագոն է կուտի։
կոնսորտի մեջը կտավատի սերմերով է, եթե չեմ սխալվում։ Իսկ մնացած կանացն ու կարմիրը ուղղակի գույնա տված։ Սրանից կուտես, հաստատ։ Որոշեցի մոխիտո։ Խմես։ Ես օրանջ եմ խմելու։ Դու օրանջ ես խմելու։ Բա ուր է քո սոկինգը։ Գրեց։ Լավնա չէ։ Վաու։ Ինչ մեծ է իր բաժակը։ Ես ինչ ա։ Սոկիկ։ Խմես։ Դուք չենք դիր հանգիստ խմում։ Երբու հազարի կենացը։ Հատամը։ Լավնա։ Շատ էլ նայմ են թե ես աղջկը խիա իրան նկարվում ուտելուց։ Դավարի մուսը շոտ համովա, ինչոր բորշի ծանած իսելում, այս դավարի մուսը այլ։ Իսի ուվա։ Անում միչ ուսելում։ Հավի մասալան էլ շատ համով, բայ շատ կծրիա։ Ամեն ինչ շատ համով, բացառությամբ ամենաքիչը սա այս ցուկը հավանեցի, բայց մնացածը շատ համով են ու շատ կծուկ։ Մենակ այս տավանի մեջ կծուչի, բայց ելի շատ համով ու շատ տավ է փալ։ Օգիտոյի մասին էլ դեռ խոսք չկա։ Դա ի՞նչ կոսոքի կլավներ։ Համովա թե չես կմել։ Համովա։ Դե այդ ինչին անենք։ Բարաս թե ծանրա։ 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 Լավ, սենց բասի կաղինը խփիկո տեղը հա՞ բան է։ Դե խմում եմ։ Կարդա կա։ Ձեր կենացը։ 2000-ի կենացը, 2000-ը։ 20000 դարը։ Սպասարկումը շատ լավն է, ասես նստած նայում եմ, որ այն ոնց է, որ հարսանիք ես գնում, միան սթից բան ուտում ես, դու ես ափսեիզը, վրաս գալիս ափսե վերցնում տանում են։ Ոսնի այնտեղ է, որ բան ուտում ես, դու ափսեիզը վերած գալիս հավաքում տանում են։ Ուտելիքն ես սսած ես ու վերցնում են, թարմացնում են, տակն են բերում, չեն թողում, որ մի բան պակաս։ Ստեղ էլ հեռվում ես էկրանի վրա, ոնց որ թե Հնդկաստանի տեսարժան վայրերն են ցույց տալիս։ Հա, ճաշի տպին։ Ահագին մառոժնու տեսականի կա, քանի որ հերթը հասելա դեսերտին, հիմա մտածում եմ, որից կարելի է ուտել։ Վանիլային, շոկոլադե, սուրճի, մանգոյի, չգիտեմ, երևի լիմոնի, կոկոսի, ֆստխի նույնիսկ։ Տեսնենք ինչ ենք վերցնում։ Չի ելակի։ Վանիլայինից լավ չկա ու անշարժ։ Ներքևում ինչ կա։ Երկու հարկանի է փաստորեն։ Քանի որ սա հյուրանոցի շենք է, այս ներքևում էլ ռեստորան է հյուրանոցի բնակիչների համար, սա կարծես թե տուալետն է։ Ուղղակի հետաքրքիր է մաքուր է թե չէ, որովհետև ստեղ զարմանում ես երբեմն, երբ մաքուրա լինում ռեստորանի տարածքը։ Ու բացության էլ սեղաններ կան փաստորեն։ Այս էլ հետևի մասն է ռեստորանի։ Դե փողիկներ, հանդիկները շատ են սիրում։ Սիրելիներս, ասեցի դուրս գամ մի քանի րոպեով, որ ես դիմակը հանեմ, կարողանամ հանգիստ մի երկու բառ ձեր հետ զրուցեմ։
ուզես տեսություն ասեմ, կարծում եմ կարճ կլինի այսօրվա վլոգը, որովհետև ամբողջ ընթացքը դա չի կարող նկարել։ Նախ մենակ չեմ երկրորդն էլ ասացին ինչ էլ իրարից մի բան հասկանանք։ Գալիս եմ գետի մոտ, գետը ցույց տամ, անմիջապես հենա ռեստորանը հետևում է, այս կողմն էլ գետն է գտնվում, այն էլ նորվա անձրևից հետո ծիածանը։ Շատ սիրուն տեսարան ու այդպես։ Ուզում եմ շնորհակալություն հայտնեմ բոլորիցս, բոլոր ալիքի անդամներից, շնորհակալ եմ, որ ալիքի անդամ եք, որ սիրում եք ինձ, ով էլ չի սիրում, ոչինչ, ինչ ասեմ։ Շնորհակալ եմ ձեր հաճելի մեկնաբանությունների համար, շատ սիրուն տեսարան այստեղ, բարեկեցություն, այնտեղ ճանապարհ կա շատ երկար, մանկալու ու վայելելու, այս սիրուն տեսարանը ու բնությունը։ Այսօր էլ վաչեր, լավ ժամանակ անցկացրինք, ռեստորանը շատ լավն է, հանգիստ կարամ խորհուրդ տամ, որ գաք, ամեն ինչ շատ համով էր, ինչը որ ես կերա, մենակ են ձուկը մի քիչ չհավանեցի, բայց դե հետո իրենք մեղչում են, ես ամեն տեսակի ծովամթերք չեմ սիրում ու չեմ ուտում, ուղղակի ուզեցի փորձեմ։ Մնացած ամեն ինչ շատ համով էր, չգիտեմ որտեղ տեղավորվեմ, որ այս արևիճառագայթները չխանգարեն, ոնց կանգնեմ լավ չի լինում։ Շատ սիրուն, ոնց տեսակ, կոկիկ, մաքուր, կոկտեյլները շատ համով են, գրեթե ամեն տեսակից արդեն փորձել եմ, ամեն անգամ գալուս մի նոր բան եմ վերցնում, միշտ ամեն անգամ զարմանում եմ, ամեն ինչ շատ համով է, ուտելիքները ևս, ամեն ինչ ինչ կերա շատ լավն էին, այնպես որ այստեղ ապրողներին հանգիստ կարող եմ խորհուրդ տալ, որ կան այստեղ ընթրելու, բաց է լինում առավոտյան ժամերին, այստեղ այդպես է, ռեստորանները ամբողջ օրը բաց չեն լինում, բացվում են առավոտյան ուտելու ժամին, կարծեմ 12-ից 2-ը, ու այդ ժամին ավելի էժան է, քան այս երեկոյան ժամերին, ոնց որ 21 եվրո էր, եթե չեմ սխալվում, բայց պետք է առանձին վճարես խմիչքի համար, խմիչքներն են մոտավորապես երևի մի 4-ից, ոնց մի 8 եվրո կասեի։ Այդպես, վերևում հոթելը, ներքևում ռեստորան, ավելի ներքևում էլ ռեստորան հոթելի բնակիչների համար, դրսում նաև կար բացօթյան նստելու տեղ, շատ հաճելի տեղ է, տեղն է շատ հարմար, նույնիսկ եթե հոթելում մնալու լինեք, այս տեսարանի համար արժի ու այս ճանապարհի, որ իջնեք, զբոսնեք, մի խոսքով, շատ լավ էր, շատ չշեղվեմ այսօրվա թեմայից, բոլորից շատ սիրում եմ, շատ շնորհակալ եմ, որ ինձ սիրում եք, վստահում եք, նայում եք, ձեզ ասում եմ ցտեսություն, պաչիկներ եմ անում բոլորիդ, անխտիր, ու ասում եմ, որ կհանդիպենք մի ուշ շաբաթ, գնաց։ Աղջիկներ ջան, ու վերջում այս տիկետը ընկավ ձեռքս, ասացի ձեզ ցույց տամ, նոր գցեմ, պատրել էի, որ այսինքն չէի պատրել, ճմրթել էի, որ գցեի աղբը, հետո տեսա, որ հասցեն գրված է, ասացի միանգամից սենց ցույց տամ, որ պետ լինելու դեպքում հետո հերթով չգրեմ բոլորիդ հասցեն, ու գներին էի նայում, ճիշտ ասած զարմացա, որ այս մանկական մենյուն արժի 12.90, փաստորեն ես չգիտեի, բայց կարծում եմ ինչ-որ սխալմունք ա եղել, որովհետև մանկական մենյու 3 տարեկանից փոքր երեխայի համար ինձ չի թվում, որ այդպես թանկ պիտի լինի, որովհետև միշտ ասենք մաքսիմում 5-6 եվրո ա լինում, ու մեկ էլ զարմացա ջերմուկի գնի վրա, մի լիտրանոց ջերմուկը 5.50, քանի որ շատերին են հետաքրքրում այս գնային տարբերությունները քաղաքների մեջ, դրա համար որոշեցի ցույց տամ, խնդրեմ կարող եք ինքներդ նայել, կոլան 2-ից 7 եվրո, մնացածը դե կոկտեյլները էլի ոչինչ, բայց ջերմուկը 5.50 զարմացա ճիշտ ասած։